Շնորհակալություն։ Երբ խոսքը գնում է հեռուստատեսություններից կամ հայաստանյան իրականության մեջ ինֆորմացիայի տարածման միջոցներից, իմ գլխում անմիջապես սև ցուցակների շարանն է առաջ գալիս։ Եվ հիմա ես էլի խոսելու եմ սև ցուցակներից։ Սև ցուցակ համար 1. Երկար տարիներ եւ նախորդ իշխանության եւ դրան նախորդող իշխանության եւ դրան էլ նախորդող իշխանության ժամանակահատվածում հուսամ որ որևէ վիճակ կփոխվի նոր գործող իշխանությունների ժամանակաշրջանում ձևավորվել էր մի ավանդույթ բոլոր նրանք ովքեր ունեն հնարավորություն օբյեկտիվ եկամուտներ ապահովելու հեռուստատեսությունների համար մասնավորապես պարտավոր են իրենց գովազդները տեղադրել միմիայն այն հեռուստատեսություններում, որոնք կամ պետական են, կամ պատկանում են պետությունն այդ պահին իրենց սեփական նկատառումներից ելնելով տնորինող ընտանիքներին ու կլաններին։ Եթե որևէ մեկը կասի այդպես չի, մասնավորապես հանձնաժողովի նախագահը, որը զրույցով է զբաղված, ես կբերեմ այդ սև ցուցակը։ Խնդրում եմ ուշադրություն բևեռեք հարգարժան նախագահով։ Սև ցուցակ համար 2. Բոլոր այն մարդիկ, ովքեր ունեն սեփական միտք, ունեն սեփական կարծիք ձևավորելու եւ արտահայտելու ունակություն, ովքեր արեստավարժ են եւ երկար տարիներ անցկացրել են տարատեսակ հեռուստաալիքների եթերներում, հաղորդավարներ, վերլուծաբաններ, մեկնաբաններ, լուրջ մասնագետներ, հայտնվում են անմիջապես այն սև ցուցակում, որը որ արգելում է այդ մարդկանց մուտքը որևէ հեռուստալիք, եթե նրանք երբևէ համարձակվել են արտահայտել այնպիսի մի միտք, որը տվյալ պահի իշխանական կոնյուկտուրային ձեռնտու չի եղել, կամ եթե համարձակվել են թույլ տալ որևէ այլ անձի միտք հեռուստաեթերում, հետևաբար նաև հանրությանը, որը տվյալ պահի իշխանության կոնյուկտուրային ձեռնտու չի եղել եւ այդ տրամաբանության մեջ չի մտել։ Ցուցակ համար 3. Տաղանդավոր մարդիկ, երեխաներ, պատանիներ, երիտասարդներ, ստեղծագործողներ, երգիչներ, արտիստներ, դերասաններ, ոչ միայն սեփական տաղանդը դրսևորող, այլև հեռուստատեսային գիտահանրամատչելի, գիտական, զվարճալի թեկուս լուրջ, լավ որակյալ եւ առաջադիմական պրոդուկտ տվող։ Խնդրում եմ ինձ հիմա ապացուցեք, կա որևէ դեպք, երբ առանց իշխանության իշխանամերձ որևէ հավանության դաբրոյի, որևէ նման անձնավորություն, որևէ նման երիտասարդ պատանի կամ ոչ երիտասարդ եւ պատանի կարողացել է իր սեփական շնորհքը մատուցել հանրությանը կամ առանց գումարներ ծախսելու եւ աճել էստրադայի ոլորտում, շոու բիզնեսի այլ ոլորտներում, թատերական, դերասանական արվեստում աճել, այնուհետև դուրս գալ համաշխարհային ասպարեզ, ներկայացնել երկիրը, դրանով իսկ բարձրացնել Հայաստանի Հանրապետության ու ժողովրդի պատիվը, բերել բարոյական հասույթներ մեր երկրին եւ ոչ միայն բարոյական։ Ցուցակ համար 4, թերևս շատ արդիական մեր դահլիճի համար, 3.5 տարի ներկայացրել եմ ազգային ժողովում 2-րդ թվով իրականության մեջ այդ տարիներին առաջին քաղաքական ուժը, որպես պաշտոնական տեղեկատվության եւ հասարակայնության հետ կապերի ներկայացուցիչ, որպես մամուլի խոսնակ։ Էս ինչ մի երևույթ էր արգելել բոլոր հեռուստաալիքներին 2-րդ ուժի խոսնակին եթեր թողել։ Էլ չեմ ասում դրանից հետո 2 տարվա ընթացքում 5 տարի ազգային ժողովում իրականացրել են պետական գործունեություն, դիվանագիտություն, արտաքին հարցերի հետ կապված երկրի համար կարևոր օրենսդրական նախաձեռնություններ, բողոք քննադատություն կոկորտից բռնած պահել եմ նախկին իշխանություններին։ Ու դրա համար ինչ? 0 անգամ հրավեր կամ ելույթ կամ լրատվական մեկնաբանություն հանրային հեռուստատեսությամբ, 0 անգամ նույնը Արմենիա հեռուստատեսությամբ, կես անգամ Armenews հեռուստատեսությամբ, 0 անգամ մյուսներով բացառությամբ, մի ձեզ բոլորիդ հայտնի ալիքի 1-2 անգամ
ասենք 1-2 այլ հերոստատեսությամբ։ Ու այդպիսի մարդիկ էլի կան, այս դահլիճում եղել են նախկին գումարման ազգային ժողովի ներկայացուցիչներ, պատգամավորներ, հիմա էլ կան։ Էս ինչ երևույթ է, երբ եք սրան վերջ տալու։ Հիմա հանձնաժողովին էս հարցերն ուղես, պիտի ասեն մենք դրա այդ առնչություն չունենք։ Բա ով առնչություն ունի, իշխանություններին հարցնում ես, առնչություն չունեն։ Հանրային հեռուստարադիո խորհրդի ղեկավարությանը հարցնում ես, մալչատ տրյապեչկո, ինչպես կասեն համապատասխան երկրի ներկայացուցիչները, ում ես հարցը ուղղես, բա ով պիտի կարգավորի, եթե ոչ կարգավորող մարմինը։ Բացառությամբ 1-2 անդիմադիր գործ չի, այն էլ մասնակի ելույթների, որ ցույց տան, թե տեսեք, երկրում անդիմություն կա, մնացած բոլորի համար տոտալ սահմանափակում, հասել էին այն վիճակի, որ արդեն իշխանության ներկայացուցիչ նախարարներն ու, ասենք, չգիտեմ, գործադիրի եւ օրենսդիրի աշխատողները բանում գործը թողած հաղորդումներ էին արդեն վարում, հələ իրենք էլ իրենց հերթին ընտրում էին ում թույլ տալ իրենց եթերում երևալ, ում թույլ չտալ։ Ինչու՞, շատ պարզ, բոլորին է հայտնի, որ վաղուց արդեն ինֆորմացիան է իշխում աշխարում եւ կա մի պարզ միտում, հավանաբար մեր երկրի իշխանությունների մոտ, կրկնում եմ, նախկին, եւ հուսամ, որ հիմա իրավիճակը փոխվելու է, ընդ որում փոխվելու է շատ արագ, ընդամենը մի միտում տիրել այդ ինֆորմացիային, որպեսզի դրա միջոցով տիրել երկրին ու երկրի նկատմամբ տեղի ունեցող մնացած բոլոր պրոցեսները։ Բայց ճիշտ ասեցին իմ գործընկերները, ճիշտ դիտարկումներ եղան, հեռուստատեսությունները կտրում են այն ճյուղը, որի վրա նստած են, հետ մնալով ինֆորմացիայի մեջ, հետ մնալով որակի մեջ, հետ մնալով այն պահանջները բավարարելու առումով, որոնք որ այսօր կան իրական ժամանակակից աշխարհում մարդկանց մոտ, նրանք աստիճանաբար վերանալու են։ Երկրագնդի գրեթե բոլոր ֆուտուրոլոգները խոսում են 5-10 տարվա կտրվածքով հեռուստատեսություն, ավանդական հին հեռուստատեսություն երևույթի ոչնչացման մասին եւ հեռուստացույցների ոչնչացման մասին։ Եվ ոչ միայն տեխնոլոգիական զարգացման հետևանքով, այլ նախ եւ առաջ այն պարզ պատճառով, որ հեռուստալիքները, օրինակ մեր երկրում, ամեն ինչ անում են հետ մնալու համար։ Եվ վերջապես վերջին սև ցուցակը։ Սև ցուցակ, որտեղ ներառված է մակարդակը, որտեղ ներառված է առաջադիմությունը, որտեղ ներառված է բարոյականը, որտեղ ներառված է բարին ու սպիտակը, այդ ցուցակում ներառված երևույթները արգելվում է բերել հայաստանյան հեռուստաալիքների եթեր։ Հայաստանյան հեռուստաալիքներից մենք պիտի տեսնենք, մարդիկ պիտի տեսնեն, ու հատկապես կրտսեր սերունդները պիտի տեսնեն միայն բռիություն, անտաղանդություն, անշնորհքություն, անմակարդակություն, հետադիմություն եւ վերջ։ Հիմա եթե համապատասխան անձնաժողովը պիտի ասի, ես սրա հետ կապ չեմ ունենալու, որովհետև սա օրենքով իմ գործառույթը չի, չգիտեմ, այլ պետական կառույցներ պիտի ասեն, մենք սրա հետ առնչություն չենք ունենալու, որովհետև սա մեր գործառույթը չի, ապա ինչ ենք մենք անում, ինչի ենք մենք հասնելու։ Ես հորդորում եմ եւ ձևավորված նոր իշխանություններին եւ խորհրդարանական իմ գործընկերներին եւ հանձնաժողովին եւ առասարակ երկրով շահագրգիռ բոլորին հնարավոր միջոցներ ձեռնարկել, հնարավոր ջանքեր գործադրել սև ցուցակները հայաստանյան ինֆորմացիոն եւ հեռուստատեսային դաշտից վերացնելու համար։ Շնորհակալ եմ։